Եվրոպական խորհրդարանի պատգամավոր Նատալի Լուազոն ակնկալում է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության շուրջ համաձայնագիրը հնարավորինս շուտ կստորագրվի։ Պատգամավորը համոզմունք է հայտնել, որ համաձայնագրի ստորագրումը հետաձգելու որևէ պատճառ գոյություն չունի։ Եվրոպական խորհրդարանի պատգամավորը նման տեսակետ է արտահայտել Արմենպրես-ի թղթակցի հետ զրույցում։ Անդրադարձ կատարելով Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագծի տեքստի շուրջ բանակցությունների ավարտին և այդ համաձայնագրի շուտափույթ ստորագրման կարևորությանը, պատգամավորը շեշտել է, որ անհամբեր սպասում է այդ իրադարձությանը։ Անհամբեր սպասում եմ Հայաստանի և Ադրբեջանի միջև համաձայնեցված խաղաղության փաստաթղթի շուտափույթ ստորագրմանը։ Տարածաշրջանը և նրա բնակիչներն արժանի են ինչպես խաղաղության, այնպես էլ իրենց իրավունքների հարգմանը, ընդգծել է Նատալի Լուազոն։ Խոսելով ընդհանրապես հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանն ուղղված համաձայնագրի ստորագրման հավանականության մասին այն պայմաններում, երբ ադրբեջանական կողմը շարունակում է նորանոր նախապայմաններ առաջ քաշել, Եվրոպական խորհրդարանի պատգամավորը հայտարարել է, որ ինքը համաձայնագրի չստորագրման պատճառներ չի տեսնում։ Եվրոպական խորհրդարանի դատավորը նաև հույս է հայտնել, որ Ադրբեջանը կկենտրոնանա սեփական քաղաքացիների բարօրության վրա, իսկ Հայաստանը իրեն վերջապես ապահով կզգա հնարավոր հարձակումներից։ Մեկնաբանելով այն հանգամանքը, որ խաղաղության համաձայնագրի շուրջ Երևանի և Բաքվի միջև ձեռք բերված հայտարարությունից օրեր անց Ադրբեջանը սկսել է ապատեղեկատվություն տարածել, թե Հայաստանի զինված ուժերն իբր թե խախտում են սահմանային հրադադարը, եվրոպացի պատգամավորը շեշտել է, որ իրավիճակը բորբոքող հռետորաբանությունը և սխալ ասեկոսեները պետք է դադարեցվեն։